Հարգելի համշենահայեր, ես ձեր համար լավ լուր մունիմ, կուզիմ ձեր հետ գեշվոր։ 2016 թվի փետրվարի 8-ին Ցանդրիփշի ավանի առաջվու Գանտյադի ավանի Ավետիք Իսահակյանի անվան դպրոցի դահլիճում տեղի կունենա համշենական պարերի առաջին փորձը, որտեղի վարժապետը կլի Արշակ Վարելջյանը։ Այս ձեռնարկած ունի մեր նախկին Աբխազիայի համայնքի նախագահ Խաչիկ Տիգրանովիչ Մինասյանը։ Ան խոսած է մուտիկն Գագրայի շրջանի համայնքի նախագահ Ռաֆայել Փափազյանի եւ Ցանդրիփշի ավանի նախագահ Կարեն Կարակյանի հետ եւ որոշած ունին, որ Ցանդրիփշի հայկական դպրոցի դահլիճում ամեն կիրակի օր ժամը 13-ին, ուրեմն 1-ին, տեղի կունենա համշենական պարերի փորձը, որտեղ մենք վերականգնենք պիտի մեր պապերուն մոռցված համշենական պարերը։ Մենք ժամանակին ունայքը սոմբար, ի սոմբարուն մնցած է 10-15 պար։ Այս ձեռնարկած ունի, ինչպես ասացի, Մինասյան Խաչիկ Տիգրանովիչը։ Մենք պարողը, սորվեցնողը բերինք ու Թուապսեեն, ինքը կուկա ձրի սորվեցնեգու մեր բիտուն համշենական պարերը։ Եւ նվագը հետ ունի, եւ պարերը հիանալի սորվեցնեգու առանց փողի, ձրի։ Բե որ գինագու Գանտյադի շրջանում, Ցանդրիփշի ավանի շրջանում, խնդրեմ գո անպայման այդ օրը հաճախեք հայկական դպրոցը, ձի թոռներուն, ձի տղոց հետ, տարին հիչ նշանակություն չունի, կուզենա 15-ն, ուզենա 80 տարեկան, բե որ ցանկություն ունի սորվուշ մեր պարերը, խնդրեմ, եկեք Գագրայի շրջանի Ցանդրիփշի ավանի Ավետիք Իսահակյանի անվան միջնակարգ դպրոցի դահլիճում այդ պարերը սորվեցեք։ Մենք այդ պարերը սորվուշով վերականգնենք ու մեր մոռցված պարերը եւ մեր պապերը երկնքում, երկնային երկրում մեզի շնորհակալություն կասեն, որ մենք սորվինք ու մեր պարերը մոռցնուշ տալ չենք գնեց։ Շատ շնորհակալություն լսողնուց եւ խնդրեմ գո շնորհակալություն կասեն, որ մենք սորվինք ու մեր պարերը մոռցնուշ տալ չենք գնեց։ Շատ շնորհակալություն լսողնուց եւ խնդրեմ գո, բե որ իսա իմ խոսակցությունս լսեգո, անպայման ամեն կիրակի օր ժամը 13-ին, ուրեմն 1-ին, եկեք Ցանդրիփշի ավանի միջնակարգ հայկական դպրոցի դահլիճը եւ ալլայքս մեկը ձեռք ձեռքի տված քեմենչի նվագին տակը պարենք մեր համշենական սրա պարը, թոպալ պարը, ծապիկ պարը, էլմաջուղը, թրթռուկը, նոր պարը, ձոնտր պարը, էրգան պարը, մեր համշենական ալլայ պարերը եւ վերականգնենք, պարերը սորվեցնենք ու առանց փողի, ձրի։ Աստված մեր հետ։